Mega gaster vor kishere kuni mech kaladze. Oh, Matja. That's a surprise. Well, gebadai, che? Hayrenov gesen knasher tuchun. Այսօր պիտի խոսենք այս հիվանդության մասին, որ գաստե նաև շատ մը քրիստոնյաներուն քնացած են, բայց դերյակ չեն, որ քնացած են։ Այո, վերստին ծնած էին, տարիներ առաջ վերստին ծնանելու փորձառություն ունեցած էին, բայց հիմա այնպես կերևի թե ետ դարձած են իրենց հին ծևերուն եւ այլևս չեն ապրիլ Քրիստոսի համար։ Եվ այսօրվա բատկամիս topic-ը գտեսնեք գսե քնաշրջություն ընող քրիստոնյաներ։ Are you a sleepwalking Christian? Այսօր պիտի նայենք թե ինչսել է հոգևորաբես քնացած լալ, հոգևորաբես քունի մեջ քալել։ Ինչ են այդ անցին հատկությունները եւ ինչպես այս հարցը լուրջ հարց մնե հավատացյալին եւ քրիստոնյային համար։ Ինչ կբադայի մեկը երբ որ քունին մեջ գքալե։ Երբ որ մեկը քունի մեջ է եւ գքալե, գրնան իրենց անգողին են ելել, քալել ամենտեղ, աչքերնին ալ փած կրնալալ, Artum gerevin vor en, բայց այդ բաները որ գնեն, վերջը չեն հիշեր նույնիսկ որ ըրին, որովհետև ինչ որ ըրին, քունի մեջ ըրին։ Գրնալալ որ հակուստին ակվեցան, գրնալալ որ խոսեցան մեկում հետ, գամ գերան, մինչև նույնիսկ կարելի է որ օթո կշեն, փորձված է, դեսնված է։ Եվ այս բոլորեն վերջը երբեք փամը չիշեն, թե ինչ ըրին կամ ինչ պատահեցավ։ Ինչու համար գնեն եւ սերտած են բժիշկներ, թե ինչպես այս բանը կպատահի եւ կդած են որ այս անցիգը ընդհանրապես երբ որ այս քունի մեջ կքալեն, երազի պես վիճակի մեջ են, իրենք կգարձեն որ արթուն են Եվ երազի մեջ որ ինչ որ գտեսնե անիգա է որ գգադարե, բայց իրականության մեջ ինքը արթուն չէ։ Եվ ասիգա գլա որովհետև քունի բագասություն ունին եւ գամ մեծ ջնշման դագ է իրենց վիճակը, կյանքը եւ ասիգա գբաճարե որ իրենց քունի մեջ կնանան։ Հարցեր կա իրենց կյանքի մեջ, որ քունի մեջ Գգարձեմ որ իրենք լուծումը կդան եւ կփորձեն այդ լուծումը գադարել մինչ կեսմը քնացած են արդեն եւ այս լուծումներուն յետևեն է որ գերտան անորամար քունին մեջ կքալեն մարտը ժողովի մեջ գիրագորվա ժողովի մեջ պատկամի ընթացքին մեմնալ ոտքի ելավ եւ դուրս գնաց Գնիկ քով որ նստած էր շատ նեղվեցավ եւ ժողովեն ամիջապես վերջ հովին քով գնացավ հովի վսավ գներեսավ ամուսինս պատկամիտ մեջտեղը ոտքի ելավ գնաց երբեք քեզի թեմփամը ճունի բարձաբես քունին մեջ գքալե շատ անգամ եւ հիմա որ գիտեք քունին մեջ քալել ինչսել է հուսամ պատկամից մեջտեղը դուգալ չեգելեր երթար որովհետեւ ինչ որ պիտի խոսիմ շատ թերևս հաջելի չէր ու պեն նստիր աջիս եւ հետո ինձի բաճարապանություն չնեք որ քունիս մեջ ներքալեցի որովհետեւ սիրելիներ հավատացյալներ կան որ այդպես կնեն այդպես ալ գաբրին ինչպես կարելի է ստուգել որ մենք քունի մեջ է որ գկալենք իբր քրիստոնյաներ քրիստոնյաներս հոգեվորաբես կարելի է որ մեր քունի մեջ քալենք Մեր սուպիրքի մեջը կան օրինակներ, հովնանը, եթե գիշեք, ինչպես քնացավ, ինքը գգարձեր, որ արթուն է, գգարձեր, որ աստուծո գեդևի, բայց
Աստուծո թեմեր որ գործեր եւ երբ որ նավը արավ որբեսի հագարակ ուղղություն երթա Աստուծո սածեն ճամփան փոթորիկ որ բադայցավ ինքը գսե վարը գքնանար աշխարհը դակնը վրա եղած էր նավը պիտի ընկղմի հոգեվոր աշխարհը բادرազմի մեջ էր նույնիսկ այդ անձերը որ իր շուրջն էին որ Աստուծո լուրջուն էին գսկային որ փամը սխալ գա եւ իրան եկանասին ինչու գքնանաս փամը սխալ գա արտնցիր եւ երբ որ արտնցավ իրապես հարցը շտկվեցավ որովհետեւ ինքը հոգեվորապես քունի մեջ մտածեր եւ ադորամար Բողոս Արաքյալը Եփեսացիս 5:14-ի մեջ գսե արտնցիր թուն որ գքնանաս Գորընթացներուն գսասկոս արտնցիր թուն որ գքնանաս ու գանքնե մերելներեն եւ Քրիստոս պիտի փայլի քու վրա այս տեսակի հավատացյալներ գգարձեն որ արթունեն գքալեն ամեն դեր գերտան եւ Գաբրին ցանկերնին խորելով որ արթունեն բայց իրականության մեջ հոգեվորապես քնացած են եւ ամբողջ ցանկերնին գանցնեն հոգեվորապես քնացած լալով քունի մեջ քալելով ինչ են հատկությունները այս անձերուն որ քունի մեջ գքալեն այս անձիկը որ քունի մեջ գքալեն ծերներ օրինակները արած եմ քունի մեջ քալելեն եւ նույն գլա հոգեվորապես նույն բանը գբադահի այս անձիկը որ քունի մեջ գքալեն արթուն չեն իրենց շուրջը բադող վտանգին բզդի գաղտնեք որ այս տեսակ այս հիվանդութենեն գդարաբեր եւ շատ քիշերները գքանանար եւ գքալեր եւ բաներ գներ օրը քիշերը հայրը արտնցավ եւ բաղսկած եւ թուրը փած տեսավ արտնցավ նայեցավ տեսավ թուրը փած է քնած աղջիկին ննչասենյակը եւ տեսավ որ աղջիկը հոնչ է եւ անդրադարձավ որ աս աղջիկը դունեն դուրս ելած է եւ ամիջապես մորը հետ դուրս ելան եւ սկսան այս բզդիկ աղջիկը փնտրել եւ քիչ մը անտին կացին ինչ տեսնեն աղջիկը փողոցին վրա վարգած էր եւ գքնանար Փարեփախտապար օթոմը չեր եկած եւ զարգած իրեն քիշեր ադենը լալով բայց այս աղջիկը վտանգեն դերյակ չէր ինչ կներ փողոցի մեջտեղը բարգած էր վտանգ կսպառնար իրեն բայց ինքը փանեմը լուր չուներ անոնք որոնք սիրերներ հոգեվորապես կքնանան ինչպես Սամսոնը Թալիլայի քրգին մեջը դերյակ չեն այն վտանգեն որ իրենց կսպառնա իրենց շուրջը Սատանան դագավին նույն սատանան է Սատանային կորձ ինչ է ուզե սպանել կողնալ եւ գործանել եւ սատանան bichse որ այս հավատացյալը քնացած է մեղք է չտպնամ իրեն Սատանան իր կորձ պիտի գադարի նույնիսկ եթե տուն կքնանաս Եվ երկրորդ բանը, որ այս քնացած հավատացյալներ ունին հատկությունը այս է որ իրենց փրկության իմաստը մորցած են եւ կամ գործընծուցած են մորցած են որ իրենք Աստուծո որդիներ են ինչպես Հակոբու 1-ի մեջ կսե Իրենց կորձերը չեն ցուցներ որ իրենք փրկված են փրկության կորձեր չեն կատարել Պետրոսը գսե մորցած է իր հին մեղքերեն մաքրված ըլլալը մորցած են թե Հիսուս ինչ երավ իրենց համար իրենց մեղքերուն համար իր արյունը թափեց եւ այսպես Գաբրին Չորրորդ հատկությունը այս տեսակ հավատացյալներուն այն է որ մոլորած են իրենց երազներով հոգեվոր իրականությունները իրենց համար անիրական դարձած են եւ գվազեն ժամանակավոր աշխարհային բաներու յետևեն եւ գհրջվին այս աշխարհի քաղույթով այս աշխարհի
նախաբադություններով, այս աշխարհի հավատացած եւ կործած գերբերով եւ այսպեսով Գաբրին քնացած կյանքմա։ 5-րդ անոնք անկորձոն են։ Մեկը որ քնացած է, կորձունյա չի գնարել իրական կյանքի մեջ, կորձ չի գնարնել։ Եվ ճիշտ նույնն է այն անձին, որ հոգևորաբես կքնանա։ Չի գնար Աստուծո համար ոչ մեկ կորձ կատարել։ Միայն գնե այնինչ որ աշխարհային է եւ իր աշխարհային երազներուն օգտակար եւ հակեցնող։ Եվ այս բոլորը ամենալ գանցնին եւ միակ բան որ իրեն կմնա այս բոլորեն վերջը լուրջ բադիժ է որ ինքը գանդեսեր Աստուծո պատվիրանները։ Ինչ համար լուրջ հարց է քունի մեջ քնանալը։ Շատ բարձ է։ Այս անցիգը եթե արթունը լայն պիտի չնեին այն բաները որ գնեն երբ քնացած են։ Պողոս Արաքյալը առաջին Կորինթացիս 15:34-ի մեջ գրե. «Ստապեցեք արդարությամբ ապրելու համար ու մի մեղանչեք, որովհետև ցեզ մե ոմանք չունին Աստուծո գիտությունը, ասիկա գսեմ ցեզ ամճցնելու համար»։ Անգլերենով երբ որ այս համար գարտացի շատ սիրեցի գսե come back to your senses։ Խելքերնիդ գլուխնիդ հավաքեցեք։ Գորուստի ընթացքի մեջ եք գսե Պողոս Արաքյալ։ Այս խոսքերը չեմ ուզեր ցեզ իսել, բայց գսեմ ամճցնելու համար ավելի լավ է որ ամճնակ, քան թե գործվիկ։ Այս անցիգը կացած են իրենց հին գերբերուն եւ բարին չար գսեն, չարին բարի, ինչպես որ աշխարհը այսօր գսե, մեզի գուզե այնպես հավատացնել։ Եվ այս անցիգը կացած են յետ իրենց հին մեղքերում մեջ եւ հոնդեղը գտաբլդգին, որ մե Հիսուս իրենց ազատած էր։ Այս հավատացյալները գնեն բաներ, որ եթե դիրոջ կային արչև գայնեին, պիտի ամչնային այդ իրենց ռազներեն։ Եվ գրգին այն մեղքերը գկործեն, որ դերը իրենց ասած էր, որ մեղք է եւ մին է։ Եվ դեր մգասնի, որ այլ աններելի գտարնա իրենց համար, որովհետև քիծած մեղքը, որուն համար Աստված քեզի հանդիման է, երբ անոր մեջ կշարնագես, այլևս քեզի ներվելու տեղ չի մնար։ Գնեն բաներ, որ ներոթուն չեն ներ այն բաները, որ Քրիստոս գուզե, որ իրենց համար ընեն անոնք։ Մենք ամենքը սիրելիներ բարդականություններ ունենք, իբր քրիստոնյաներ։ Եվ կարևոր է, որ հավատարիմ լանք այդ բարդականությունների մեջ։ Եվ քանի որ քնացած վիճակի մեջ են այս անցիգը, դեղյակ չեն կամ թե մորցած են իրենց ճշմարիտ բարդականությունները, իրական բարդականությունները, որոնց համար կանչված են։ Ռոմայացիս 13:11-12 գսե. «Նաև գիտնանք ադենը, թե արդեն ժամն է քունեն արթնալու, որովհետև հիմա մեր փրկությունը ավելի մոտ է, քան երբ հավատացինք։ Գիշերը շատ հարաճացած է ու ցերեկը մոտեցած, ուրեմն թոթափենք խավարին կործերը ու հագնենք լույսին զրահը»։ Քանի որ գսե Հիսուսի քալուստը շատ մոտ է, պետք է գետրոնանանք այն բաներուն համար վրա, որ Աստված գուզե որ ունենք։ Արթնանք գսե, որովհետև հիմա է ժամանակը։ Ամեն բան ժամանակ ունի սիրելիներ։ Արիտներ Աստված կուտա, չենք գնար այդ արիտները փախցնել։ Աստված մեզի կանչած է աստվածաբաշխության օրինակները լալ մեր շրջներուն, գործվածներուն։ Մեզի դրված է, որ օգնենք անոնց որ դգարեն, անոնց որ օգնության պետք ունին։ Ամեն մեկերնից մեր կյանքին ընթացքին Աստված մեզի համար ծրագիրներ եւ նպատակներ ունի եւ մեր բարդականությունն է փնտրել եւ գտնել
այդ ծրագիրները, որ Աստված մեզի համար ունի, որ անոնց մեջ քալենք եւ ծառայենք Աստուծո։ Եվ ադիգա գրնան գնել միայն այնադեն, երբ արթուն եւ վսկաստ ենք աղոթքի մեջ Աստուծո հետ ամեն օր հարաբերության մեջ եւ մենք Աստուծմե կստանանք իր ուղղությունը եւ անով կշարժենք։ Ուրիշ բանալ, որ գբադահի այս քունի մեջ քալող հավատացյալներուն այն է, որ սիրերներ իրենք վտանգի գմատնեն իրենց շուրջիներուն կյանքը, որուն համար Աստված իրենց թեդեր տրած է, watchmen. God assigned us to be watchmen for those who are around us. Եզեգելի մեջ նայեցեք ինչ կսե, Եզեգել 33:6։ Իսկ եթե թեդը սուրին քալը դեսնելով շեփորը չընչեցնե եւ ժողովուրդը չսկուշանա, ու սուրը քա եւ անոնցմե անց մդանի, ան իր անօրենության համար դարվեցավ, բայց անոր արյունը թեդին ցերքեն բիդի բանջեմ։ Ասիկա շատ խիստ համար մնե։ Ամեն մարդ դեվեցավ ինչ կսե աստեղը։ Կսե թեդը որ տրված է բարիսպին վրա, թեդ watchman, մեկը որ գտիդե, հերուն գտիդե գնայ ինչ կուկա։ Կսե մեկը որ տրված է բարիսպին վրա, Անիգա, եթե իր կորձը չգադարե, չսկուշացնե, թե վտանգ կհասնի այն իր կովիողներուն, նույնիսկ կսե անցմը գործվի, անոր պատճառով, որովհետև ինքը չսկուշացուց անոնց, անոր արյունը թեդին ցերքեն Աստված պիտի պահանջի։ Հիմա ավելի հասկացվեցավ, մենք բարդական ենք մեր շուրջիներուն արյանը։ Աստված մեզ մե պիտի բանջի, ամեն մեկ քրիստոնյա թեդեր են սիրելներ, մեր շուրջիներուն վրա, որ Աստված մեր շուրջը տրած է, իրենց կյանքերը մեր ցերկերու մեջն են ծևովը, մենք է որ իրենց պիտի արտնցնենք, մենք է որ պիտի սկաստացնենք, այսօր հավատացյալներ կան, գսեն, ես երկին գերտամալ, անգևերջ ով ինչ կուզե թողնե, այս տեսակ միտքի ծարայող հավատացյալներ կան այսօր, բայց Աստված գսե, եթե մեկը գործվի քու շուրջդ եւ թուն փամը ճրիր, ես քեզ մե պիտի բանջեմ անոր արյունը։ Աստված պատճեց Իսրայելի ժողովուրդին թեդերը, որովհետև չաստարարեցին իրենց շուրջը եղողներուն։ Սիրելիներ, հավատարիմ ըլլանք Աստուծո գոչումին եւ հասնենք բոլոր անոնց, որ մեր շուրջը վտանգի դագեն։ Եվ այսօր այս վատկամը թերևս մեկը բիդեսե, որ ինձ համար չէր, ես գիշերը քունիս մեջ չեմ կալեր։ Բայց ես գսեմ, ադեններ ամեն կսալ այս վիճակի մեջ գինան։ Կարելի է, որ դերը քեզի փամ մսավ այսօր, որ իրական քունի մեջ ես, լավ գլավ որ ամեն կսալ արթնանք։ Արթուն ես հոգևորապես, հարցուր թուն քեզի ամենադեն, ով դեր, արդյոք կքնանամ, ինձի արթնցուր, վտանգ կա իմ շուրջս, արդյոք կաբրիմ Աստուծո զավակին պես, նոր ստեղծվածի պես Քրիստոսի մեջ, արդյոք մոլորած եմ աշխարհի սպառնունքներով, թե կալանված եմ Քրիստոսով, հոգևոր սնունդ կստանամ, կվգայեմ ուրիշներուն, կսորվեցնեմ ուրիշներուն ճշմարտությունը, որ դերը ինձի հանձնած է։ Եվ անգամ ևս Պողոս Արաքյալին այս խոսքերը կարդալով կուզեմ վերջացնել, կսե ստապեցեք արդարությամբ ապրելու համար ու մի մեղանչեք, որովհետև ցեզ մե ոմանք չունին Աստուծո գիտությունը, ասիկա գսեմ ցեզի ամաչցնելու համար։ Ես Պողոս Արաքյալին պես չեմ գնացել, որովհետև ես ալ սխալներ ունիմ, դգարություններ ունիմ, բայց բարձրապես այս համարը ծեր արջև գտնեմ, մտքին արջև, որբեսի ամենքս լավ խորինք, թե հոգևորապես ուր գտնվենք, և դերը դար, որ եթե քնացած ենք, մեր քունեն արտնանք, որովհետև քնաշրջությունը վտանգավոր բան մնե բոլոր հավատացյալներուն համար։
բերովարտներ փոլանը։